Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Հայաստանում մի քանի քաղաքական եւ քաղաքացիական ուժեր Հայաստանին Եման անդամակցության հարցով հանրաքվ է անցկացնելու վերաբերյալ ստորագրի հավաքել սկսվել։ Եթե մեծամասնությունը կողմ արտահայտի, արդյոք սա ընդհանուր արդյունք կնպաստի ավելի արագ Հայաստանի եվրային ինտեգրմանը, թե ազդեցություն չի ունենա den Fortschritt in Richtung Europa für die Annäherung Armeniens beitragen kann. Wir alle leiden in Europa unter russischer Propaganda und Desinformationskampagnen. Eines der Narrative ist es immer wieder, dass wir, der Westen, die Europäische Union, unabhängige Staaten zwingen, sich uns anzuschließen. Das ist gelogen und das ist billigste Propaganda. Ich würde mich sehr darüber freuen, wenn die Armenierinnen und Armenier ein Bekenntnis abgeben würden, dass sie zu uns gehören wollen. Aber das müssen sie selbst entscheiden. Und das ist eine souveräne Entscheidung ihres Landes. Aber ich habe aus meiner Haltung kein Geheimnis gemacht. Եվրոպայի մենք բախվում ենք ռուսական կողմից պրոպագանդայի եւ դեզինֆորմացիայի տարատեսակ դրսևորումների եւ ամենատարածված պատումներից մեկը դա այն է, որ Եվրոպական միությունը ստիպում է այս կամ այն երկրին էլ ավելի մերձենալ Եվրոպայի հետ եւ հակադրվել Ռուսաստանին։ Պետք է ասեմ, որ իմ կարծիքով սա էժան պրոպագանդա է, ոչ այլ ինչ։ Ինքս շատ ուրախ կլինեմ, եթե Հայաստանը էլ ավելի մերձենա Եվրոպական միության հետ, բայց դա ձեր ինքնուրույն որոշումն է, ձեր սուվերեն որոշումը, սակայն էլի եմ ասում, որ ես ուրախ կլինեմ դրա համար։ Lassen Sie mich noch eines hinzufügen. Ich kann die Kolleginnen und Kollegen hier in Armenien gut verstehen, die auch eine klare Erwartungshaltung an uns richten. Dieses Versprechen, zusammenzuwachsen, muss mehr als ein Lippenbekenntnis sein. Und das heißt, wir müssen auch auf dem Weg in Richtung EU verlässliche Partner sein, die für dieses Land politisch und wirtschaftlich, auch sicherheitspolitisch einstehen. Պետք է նաև ավելացնեմ, որ իհարկե հասկանում եմ, որ կան հստակ սպասելիքներ եւ ակնկալիքներ Եվրոպական միությունից եւ պետք է այդ վստահությունը էլ ավելի ամրապնդել եւ իմ կարծիքով պետք է այդ ամենը նաեւ խոսքերից այն կողմ անցնի եւ Եվրոպական միությունում մենք Գերմանիայի կողմից հանդես ենք գալիս տնտեսապես եւ նաեւ անվտանգության քաղաքականության տեսանկյունից մեր հարաբերությունները էլ ավելի խորացնելու եւ ամրապնդելու ուղղությամբ։ Ձեր կարծիքով որքանով է Եման պատրաստ Հայաստանի մոտ ընդունել որպես լրացուցիչ։ Ihr Ansicht nach, wie bereit ist die EU Armenien aufzunehmen? Im Zuge des furchtbaren russischen Angriffskriegs auf die Ukraine hat die Europäische Union entschieden, ihre Türen grundsätzlich für das östliche Europa zu öffnen. Ich halte diese Entscheidung für richtig. Und östliches Europa, das ist eben nicht nur Moldau, Georgien und die Ukraine. Dazu gehört aus meiner Sicht auch Armenien. Եվրամիությունում կապված Ռուսաստանի այս սարսափելի հարձակողական պատերազմի հետ Ուկրաինայի դեմ ընդհանուր առմամբ գերիշխում է այն մոտեցումը, որ պետք է բացել հնարավորությունները արևելյան Եվրոպայի երկրների համար եւ այդ երկրների թվում են ոչ միայն Մոլդովան, Վրաստանը, Ուկրաինան, այլ նաեւ Հայաստանը։